Խույա, Իրան-Հայաստան գազատարը ունի թողունակությունը բարձրացնելու հնարավորություն։ Իհարկե մենք Եթե գա այնպիսի ֆորս մաժորային իրավիճակ, ոչինչ բացառել չի լինի այս օրերին, չէ՞, ով Հայաստանը կարող է օգտվել այդ գազատարից լիարժեք, չկանգնեցնելով իր համակարգը գազային։ Մասնագետները պետք է ասեն, որ այն չափով կարելի է այդ գազատարներին օգտագործել, բայց երկու Իրանի կողմից ոչ մի խնդիր կամ կա, որ Հայաստանի միշտ էլ օգնի։ Քաղաքական արգելք չկա Իրանի կողմից։ Ոչ միայն հակառակ եմ, Իրանը միշտ առաջարկել է Հայաստանին։ Այն ժամանակ դե ռուսական բանը պայմանագիրներ ուներ Հայաստանը, այդ պայմանագիրները պայտավորություններ ունի, բայց ամեն դեպքում պետք է այլընտրանքային էլ լինի Հայաստանի համար, որը Իրանը պատրաստ է այլընտրանքները ստեղծի։ Մինչև այս հայտնի իրադարձությունները խոսում են Հայաստանի վարչապետի Իրան նախապատրաստող այցի մասին։ Հիմա դա մնում է օրակարգում, հետաքրքիր է, կա։ Կարող է ժամկետի համար փոփոխություն լինի, որովհետև հիմա կայուն վիճակ չի Իրանում և պատերազմի ընթացքում են, կամ Հայաստան էլ նախընտրանքային ընտրաշարքի այդ նախընտրանքային բան նախընտրական նախընտրական շրջանում է, կարող է այդ պատճառով ինչ որ ժամանակի փոփոխություն լինի։